Pois é, pensei, quero ramo, mamãe. Pois, Luísa, não vi a cor, o ramo de ouro, não vi. Amelia, espalha. Հովհաննես Գասպարյանի անվան Պարի Ակադեմիայի ամենափոքրիկներն են։ Առաջին քայլերը անելուց հետո անմիջապես են սկսել Պարի լեզուն սովորել։ Այստեղ նրանք Պարելուց բացի նաև գեղեցիկ շարժվել, խոսել ու շփվել են սովորում։ Ես որ մեծանամ դառնալու եմ Պարուհին։ Արդեն 1 տարի է գալիս եմ Հովհաննես ստուդիան եւ առանց Հովհաննես ստուդիայի չեմ պատկերացնում ինքեմ։ Ես ամենաշատը սիրում եմ ռուսականը։ Իսկ ես ամենից շատ սիրում եմ Պարել հայկական ժողովրդական Պարելը։ Мне очень нравится классический танец. Пари Академии Еревани Мастачури Авак Хамби артистнер. Բարև ձեզ. Պարը ինձ համար դա հոգու եւ մարմնի այն յուրահատուկ եւ նուրբ երկխոսությունն է, որը անպայման իր մեջ ներառելով հոգի բառը պետք է ունենա հոգևոր նշանակություն։ Մենք ամեն կերպ փորձում ենք ներսում, պատերի ներսում ապահովել երեխաների համար պարային, արվեստագիտական, էսթետիկական, կախարդական մթնոլորտ։ Նրանք պետք է միայն այդ մթնոլորտի հաշվին եւ տեսնելով իրենց առջև կանգնած պարուսուսներին, փորձավարներին, բեմադրողներին, իրենց համար հենց նրանցից էլ կերտել էտալոններ։ Պարի Ակադեմիայի կամ ինչպես երեխաներն են սիրում ասել Հովիկ ստուդիոյի պարասրահներում իրարանցումը շարունակվում է մինչև ուշ երեկո։ Եվ ոչ միայն Երևանում, Ակադեմիան 13 մասնաճյուղ ունի Մոսկվայում եւ Մերձմոսկովյան շրջաններում, եւս 5-ը Հայաստանի տարբեր մարզերում։ 6 ամիս է արդեն հաճախում ենք Պարի Ակադեմիա եւ ինչու ընտրեցինք հատկապես Հովիկ ստուդիո Պարի Ակադեմիան, քանի որ բավականին շատ կարծիքներ ունենք հարազատների կողմից, որ այստեղ կարելի է երեխային տալ ոչ միայն ֆիզիկական կրթություն, հա, մարզվածություն, այլ նաև հոգևոր, մշակութային սնուցում, որը շատ կարևոր է, կարծում եմ, հատկապես վաղ մանկական հասակից։ Պարի Ակադեմիայում աշխատում ենք շաբաթական 6 օր, փոքրեր, միջիներ եւ մեծեր խմբեր ունենք։ Սկզբում դասավանդում ենք դասական պար, այնուհետև ընդմիջում ենք տալիս երեխաներին, որպեսզի հանգստանան։ Իսկ հետո դասավանդում ենք հայկական պար, այնուհետև ժող բնորոշ պարեր։ Ամենահասկանալի լեզուն աշխարհում պարն է։ Հովհաննես Գասպարյանի անվան Պարի Ակադեմիան աշխարհի ամենամեծ պարային կառույցներից է համարվում։ 18 մասնաճյուղերում 600 երեխաներ են պարել սովորում։ Ամեն ինչ սակայն միանգամից չստացվեց։ Այսօր էլ Ակադեմիայի հիմնադիրը հուզմունքով է հիշում առաջին աշակերտուհուն, որը միակն էր առաջին պարապմունքի ժամանակ։ Հետո ավելացան աշակերտները, ընդլայնվեց աշխարհագրությունը, հաջողության բանաձևը պարզ էր, Ակադեմիան պետք է գործեր ամուր ընտանիքի մոդելը։ Ամեն ինչ ստեղծվեց
ուղակի փոխադարձ սիրո հաշվին, այսինքն այն ստեղծարար մարդկանց եւ նույն այդ թիմը, որը որ ստեղծագործ էր եւ ստեղծարար էր, նա անմնացորդ նվիրված էր պարարվեստին եւ շարունակում է մնալ այսօր։ Եվ պարարվեստը շոյվելով այն հոգատար եւ խնամքով ու լուրջ վերաբերմունքից իր նկատմամբ, նույնպես սիրով լցվեց մեր նկատմամբ։ Այդ փոխադարձ սիրո հաշվին այսօր անընդհատ ընդլայնվում է մեր գործնեությունը։ Բալետի ակադեմիան մի մեծ ընտանիք է, որտեղ մենք բոլորս եւ գլխավոր բալետմեյստերը եւ մեր փորձավարները եւ գեղարվեստական ղեկավարը եւ տնորենը բոլորս մեկ ընտանիքի անդամ ենք։ Մեր հզորությունը մեր միասնության մեջ է։ Պարի ակադեմիայի յուրաքանչյուր խմբում միաժամանակ երկու եւ ավելի պարուսույց է աշխատում։ Ծնողները պարի ընթացքին հետևում են սպասասրահում տեղադրված մեծ էկրանի միջոցով։ Երբ լսեցի, որ արդեն Աբովյանում բացվել է Պարի ակադեմիան, շատ ուրախացա, քանի որ երկար տարիներ ամիշ լսել եմ իրենց փորձի, իրենց աշխատանքի, իրենց հոգատարության ու պրոֆեսիոնալ աշխատանքը։ Ուզեցի, որ անպայման փոքրիկ բալիկից բերել էստեղ։ Արդեն կարճ ժամանակահատվածում ես հասկացա, որ չեմ սխալվել, ճիշտ ընտրություն էի կատարել բերելով Պարի ակադեմիան, քանի որ ինքը արդեն շատ լավ պարում է, շատ լավ ընդունել են ամեն ինչ, ինչ իրեն տվել են։ Երեխաների հետ աշխատելու չգիտեմ, վերևից ոնց որ ուժ է իջնում մեզ վրա եւ այդ երեխաների ամբողջ էներգիան, այդ սերը, որ իրանք մեզ սիրում են, գալիս են, ուրախանում են, ամեն անգամ սպասում են, երբ պիտի մեզ տեսնեն, այդ իրանք սերը դեպի մեր անձը, դեպի պարարվեստը, չգիտեմ, աստվածային ուժ է իջնում մեզ վրա ու մենք միշտ փորձի վեր չենք օգնում։ Որպեսզի երեխան դառնա լավ պարող, պետք է նախ ունենա մեծ ցգտում, մեծ սեր Պարի հանդեպ, իսկ մնացածը արդեն մենք փորձավարներս պետք է օգնենք երեխաներին։ Մենք Պարեր շատ ենք սիրում։ Պարի ակադեմիայի մեծ ընտանիքը տարին մեկ անգամ է համախմբվում։ Երեխաները մեծ բեմեր հաճախ են բարձրանում, բայց գլխավոր իրադարձությունը հուլիսին է, երբ օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բեմում հանդիպում են ակադեմիայի բոլոր 18 մասնաճյուղերի սաները։ Պարը երեցիկի արվեստն է։ Ես մշտապես սիրում եմ կրկնել այն հանրահայտ արտահայտությունը, գեղեցիկը կբրկի աշխարհը։ Իսկ ես էլ հավելում եմ մշտապես, որ իսկ պարնել կփրկի գեղեցիկը։